Ինչ լավ ա սկսեցիք խոսալ։ Ձերներդ արդեն դուսա գալի, արդեն հելել եք, այսինքն բաներ եք խոսում։ խնտիր, Անդիմությունը ֆնթիր, անդիմությունը միշտ էլ լինելույս ֆնթիր։ Պատրաստ եք, այն էս ֆնթիր ենք լինելու ձեր ձե, ձե համար, դա 100% իմացեք։ Չենք թողելու մարսեք։ 100% չեք մարսելու։ Դուսա գալի շահարկումներից եք խոսում։ Ինչն է շահարկում, որ ասենք գերիների հartzը մեծ է ստատուսներ էի գնում, գնում են գերու հartz լուծենք, լուծեցիք Այդի շահարկումների մասին են խոսում։ Խոսում ենք նրա մասին, որ Ադրբեջանը 2 միլիարդ 700 միլիոն ռազմական բյուջե ունի։ Իսկ դուք խոսում եք այսպես կոչված հետադիմական մտկերի մասին ու քաղաղական մասին։ Էդ են շահարկում։ Թե շահարկում ենք այն, են, որ ասենք կայո ունակ չեք, այո, ոչ Փաշինյանը, ոչ դուք ունակ չեք։ Ունակ չեք ցույցա չե, տալի զարգացումը, էդ հո մեរ ասելով չի։ Էդի տենց է։ Ունակ չեք, չեք կարող, չեք adekvat չեք։ Սյունիկից եք խոսում։ Բան չունեմ ասել, ունեք պատգամավորներ Սյունիկից։ Բայց ոչ Սյունյած, ոչ Սյունիկից պատգամավոր գնացել է Սյունիկ ու որոշ տեղեկություններով ծեծակերը։ Իսես բանել կա, կարագ Ձեր մեջ հարցնի՝ կո՞վ է գնացել։ Էդ էլ է շահարկում, չէ՞։ Կամ շահարկում է այն, որ ասենք, ընդեր 60 հարց եք բերել, 60 հարց։ Հիմա տպավորությունն ամ ինչ որ, չգիտեմ, ինչ որ հանգիստ հանդարդ շուտ պետության parlamenti-ը մի հարց չկա որը առընչվում է ստեղծված իրավիճակի հետ։ Մի հարց, մարդիկ պատասխան են տալու, եթե ներեր հա, եք դին հետ վերելու, դա շահարկում, հա, հա։ Շահարկում, հա։ Եթե հետ բերում եք երեքին, իշխանություն, հենց խոսացեք։ Այ հիմա շահարկում է։ Բայ բայ, էս ի՞նչ անեմ որ այդ հարցը հուզում է բոլորին։ Այդի փասոլները այդ հարցը դեստալ չի կարելի։ Դիվանագիտական հարաբերությունը չի պատրաստում թուրքեր ու ադրբեջանցիներ այդ հաստատեք։ Պատերազմի երրորդ, չորրորդ օրը սկսեցիք դրա մասին խոսալ, այդ էլ աշհարքում։ Դա որ այնինչ ձեր դուրը չի գալի, դա էլ աշհարքում է։ Վայ, այո, ի վիճակի չեք, ունակ չեք, Փաշինյանը պետք է հեռանա, դուք պետք է հեռանաք, որովհետև տանում եք երկիրը կորցանման։